ստացած սահմանադրական փոփոխությունները։ Նոր Հայաստան շարժումն իրազեկում է դեկտեմբերի 1-ից մեկնարկող հանրահավաքներով իշխանափոխություն են սկսում։ Առաջին մարզային այցերի սակավամարտությունը ընդդիմադիրներին չի հիասթափեցրել։ Հիմնադիր խորհրդարանից Վարուժան Ավետիսյանը համոզված է, ժողովուրդը կոնկրետ օրվա է սպասում։ Նախկինում շրջանառված թվերի մասին չենք խոսում։ Հա, ասենք 500,000, 300,000, դրա մասին չի խոսքը։ Հազարավոր մարդիկ բավարար են։ Առաջիկա հանրաքվեն Նոր Հայաստան շարժման համար առիթ է մարդկանց հրապարակում հավաքելու։ Մտադիր են սահմանադրական փոփոխությունները տապալելով հասնել իշխանափոխության։ Հնարավոր է այնպիսի իրավիճակ առաջանա, որ 6-ին չհեռանա ռեժիմը, այլ հեռանա օրեր անց։ Ժիրար Սեֆիլյանի կողքին ընդդիմադիր այս ճակատում է Ռաֆի Հովանիսյանը, որ դեռ չի վերադարձել Միացյալ Նահանգներից։ Շարանգությունը նաև ոչի կողմնակից է, քվեարկության օրը ներկայացուցիչներ կունենան տեղամասերում։ Վարուժան Ավետիսյանը սակայն ասում է, կեղծիքների մեքենան է գործի դրվելու, արդյունք կտա փողոցային պայքարը։ Եվ փող են բաժանելու, և կեղծարարական մեխանիզմներ են աշխատեցնելու, այդ թվում նաև երկրից բացակայողների և մեռած հոգիների հսկայական զանգվածը, որ առանց չափազանցության 1 միլիոնի է հասնում։ Այս Նոր Հայաստանից Պետրոս Մակյանն ընդգրկված էր հեռուստատեսային ռեալիթի շոուում, պետք է ոչ քարոզեր, բայց հաղորդման մեկնարկին հրաժարվեց։ Դա ըստեյության վերածվեց այն կրկեսին, որից հայտնի դասականը փորձում էր խուսափել։ Ամիսներ առաջ զանգվածային անկարգություններ նախապատրաստելու գործով կալանավորված Պավլիկ Մանուկյանը կարծում է, այս անգամ ինքը, Ժիրար Սեֆիլյանն ու մյուս ընկերները չեն հայտնվի ճաղերի հետևում։ Չի փոխել, որտեղ մեր տեսակը մնալու է նորից նույն։ Ասենք մեզ կալանավորեցին, սրանից հետո մեկ ուրիշներն են գալու։ Չէ, լուծում չի սա։ Սա լուծում չի։ Սրանից ելնելով, այսինքն բան չկա մեզ կալանավորել, իմաց չեմ տեսնում։ Իրանք էլ տեսնում են, որ իմաց չկա։ Այլ բան է, որ կփորձեն շրջաններից գալացողներին արգել հանդիսանալ, հետապնդել, վախի մթնոլոր ստեղծել, կաշառք արդեն խոտ են տվել։ Երևանյան այսօրվա երթից հետո վաղվանից ընդդիմադիրները դարձյալ մարզերով են շրջելու։ Քաղաքացիական անհնազանդության գործողություններ և չեն ավարտվի, քանի դեռ չի վերածվել մեր երկրում ապօրինի ռեժիմը և նրա կազմակերպած սահմանադրական փոփոխությունները։